Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի նոր ճաշարանն է։ Թարմացված ճաշացանկով, ժամանակակից խոհանոցով եւ համեղ, բազմազան ու սննդարար ուտեստներով։ Հիմա պատրաստում ենք կարտոֆիլով ոսպով ապուր։ Ոսպը թրջել ենք, սոխեռածը արդեն պատրաստ է, ամբողջը հավաքենք մեկտեղ եւ կշարունակենք մեր ճաշը եփել։ Օրեր առաջ շահագործման հանձնվեց եւս մեկ ընդարձակ ճաշարան։ Ժամանակակից չափանիշներին համապատասխան կառուցված նոր ճաշարանը եւս մեկ կարևոր քայլ է զինված ուժերում իրականացվող բարեփոխումների շրջանակում։ Ճաշարանը նախագծվել է սպասարկվող անձնակազմի թվաքանակին համապատասխան։ Համալրված է նորագույն սարքավորումներով անհրաժեշտ ամբողջ գույքով։ Սպասքի լվացման արտադրամասն է, տեղադրված են ժամանակակից սարքավորումներ, այստեղից գալիս է կեղտոտ սպասքը, ամեն ինչը կատարվում է ավտոմատ։ Մթերքի ընդունումից մինչև պատրաստի ուտեստի մատուցում։ Ամեն ինչ սահմանված է սանիտարահիգիենիկ չափանիշներին համապատասխան։ Ներդրված է գերժամանակակից սարքավորումներ, որը հեշտացնում է գործը աշխատողների, նաև մեծ ներդրում է կատարում սննդի որակի բարելավման ու մնացած գործոնների վրա։ Սա ժամանակակից էլեկտրական ջեռոցներ են, որը հագեցած է ժամանակի բոլոր տեխնոլոգիաներով, ժամով, ջերմաստիճանի չափումով ու մնացած բոլոր ստանդարտներին համապատասխան։ Ակադեմիայի նոր ճաշարանում աշխատում են փորձառու խոհարարներ, որոնց ընտրությունը կատարվել է առաջնահերթ հաշվի առնելով աշխատանքային փորձն ու խոհարարական հմտությունները, որպեսզի զինվորականներին մատուցվող ճաշատեսակները լինեն համեղ։ Տիկին Նաիրա, որքան ժամանակ է, որ զինվորների համար ճաշ եք պատրաստում։ Արդեն 12 տարի է, որ աշխատում եմ որպես խոհարար, պատրաստում ենք սիրով, մայրական բնազդով, ինչպես տանը կպատրաստենք մեր երեխաների ընտանիքի համար։ Մենք մեծ պատվով եւ սիրով ենք կատարում մեր աշխատանքը։ Մեր զինվորների համար ամեն ինչը մեծ սիրով ենք պատրաստում։ Ճաշարանում ներդրված է հոսքագծային սպասարկման համակարգ, որը հնարավորություն է տալիս արագ եւ կազմակերպված սպասարկել մեծ թվով կուրսանտների։ Այս ձևաչափը վաղուց արդեն կիրառելի է եւ իր արդյունավետությունը ապացուցել է նաեւ մի շարք այլ զորամասերում։ Շատ շնորհակալ ենք, որ մեզ համար այսպիսի պայմաններ է ստեղծել եւ այս ամեն ինչը մեզ ոգևորում է, որպեսզի մենք մեր ծառայողական պարտականությունների մեջ լինենք գերազանց։ Ճաշարանում սնունդը շատ համեղ է։ Սնվում ենք օրը 3 անգամ, հիմնականում բոլորն էլ համեղ են, բայց ինձ ավելի շատ դուր է գալիս առավոտյան պամիդորով ձվաձևը։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախարար։ Ճաշարանի բացման հանդիսավոր արարողությանը մասնակցեց Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նախարարը շրջեց նորակառույց ճաշարանում, ծանոթացավ դրա հնարավորություններին, տեխնիկական հագեցվածությանը եւ սննդի կազմակերպման գործընթացին։ Նոր ճաշարանը զինված ուժերում իրականացվող ենթակառուցվածքային զարգացման հերթական արդյունքներից է։ Լաուրա Մամյան, Հայկ Չիլինգարյան, Զինուշ։